սպասելի էր, պարոն Երիցյան, որոշումը։ Որոշումը սպասելի էր, իմ համար ճիշտն ասած ավելի սպասելի էր Ալբերտ Առստամյանի գործով առհասարակ հանրային մեղադրողի կողմից հանրային մեղադրանքից հրաժարվելու ինստիտուտի կիրառումը, այսինքն ես սպասում էի, որ հանրային մեղադրողը մինչև վերջին դատական նիստը կհրաժարվի առաջադրված մեղադրանքից։ Այնուամենայնիվ, հանրային մեղադրողը չհրաժարվեց այդ մեղադրանքից և դատավոր Արման Հովհաննիսյանը կայացրեց շատ արդար դատական ակտ, մասնավորապես արդարացնելով Ալբերտ Առստամյանին։ Այսօր Ալբերտ Առստամյանին արդարացնելով դատավոր Արման Հովհաննիսյանը ոչ միայն ցույց տվեց իր մասնագիտական բարվությունը, առհասարակ ցույց տվեց, որ հավատարիմ է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ իրեն վերապահված առաքելությանը և ցույց տվեց, որ Հայաստանի Հանրապետությունում կարող է գործել կարծիք արտահայտելու, ազատ կարծիք արտահայտելու իրավունքը։ Լրացուցիչ դատալսումներն ինչի մասին են, կպարզաբանեք։ Լրացուցիչ դատալսումներով քննարկվելու է Ալբերտ Առստամյանին արդարացնելուց հետո հետագա անելիքները, այսինքն, եթե կայացվում է մեղադրական վերդիկտ, մեղադրական վերդիկտ կայացնելուց հետո դատարանը հրավիրում է լրացուցիչ դատալսումներ և քննարկում է պատժի հարցը։ Այստեղ արդեն հաշվի առնելով այն հանգամանքը, որ չի կայացվել մեղադրական վերդիկտ, այլ կայացվել է արդարացման վերաբերյալ վերդիկտ, քննարկվելու է արդեն արդարացման հետևանքով Ալբերտ Առստամյանին պարզաբանվելու է նրան պատճառված վնասի հատուցման իրավունքը և այլ հարցեր, որոնք նախատեսված են քրեական։ Նյութական նկատի ունեք, ինչ վնաս, եթե բացատրեք։ Նյութական առումով Ալբերտ Առստամյանի վնաս է պատճառվել այնքանով, որքանով որ նա կրել է դատական ծախսեր, ճիշտ է, ես կոնկրետ իմ ծառայությունը Ալբերտ Առստամյանին մատուցել եմ անվճար հիմունքներով, բայց նա կրել է դատական ծախսեր, մասնակցել է դատական նիստերի, որոշ այլ գործողություններ կան, որոնց մասին անգամ ներկա դրությամբ հայտարարել չեմ ցանկանում, բայց վստահ եղեք, որ Ալբերտ Առստամյանը կրել է նաև բարոյական վնաս։ Այս հարցերը կպարզաբանվեն և այս մասին հետագայում կխոսենք։ Ինչ եք կարծում, դատախազությունը կբողոքարկի։ Վստահ եմ, որ դատախազությունը կբողոքարկի, եթե դատախազությունը բողոքարկող չլիներ, ապա առհասարակ դատարանում կհրաժարվես աբսուրդի հասնող մեղադրանքից, այնուամենայնիվ, ինչպես երևաց հանրային մեղադրողի դատական նիստի վերջում, այսինքն վերջին դատական նիստում կատարված իր հայտարարություններից և հետագա ելույթներից ինձ համար ակնհայտ է, որ դատախազությունը կբողոքարկի, սակայն հույս ունեմ, ոչ թե վստահ եմ, այլ հույս ունեմ, որ վերաքննիչ դատարանը ևս հետևողական կմնա կամ ևս հավատարիմ կմնա սահմանադրությամբ իրեն վերապահված վերաքննիչ դատարանի դատավորին իրենց վերապահված առաքելությանը և ևս կմերժեն դատախազի բողոքը, այսինքն կա և վերստին կարձանագրեն Ալբերտ Առստամյանի արդար լինելը իրեն մեղսագրված արարքում։ Բարոյական վնաս նկատի ունեք խուզարկությունը, որին ենթարկել են ընտանիքի անդամներին, անչափահասի ներկայությամբ նաև դա։ Ալբերտ Առստամյանի բնակարանը խուզարկության չի ենթարկվել, Ալբերտ Առստամյանի մանկահասակ ընտանիքի անդամները, անչափահաս ընտանիքի անդամները, նաև չափահաս ընտանիքի անդամները հրավիրվել են։ Ոչ թե հրավիրվել են, դա չի կարելի ասել հրավիրվել, կարելի ասել։ Ինչ նկատի ունեք բարոյական վնաս ասելով։ Եթե ասել եք, ինչ լավ չլսեցի։ Ալբերտ Առստամյանը ընդամենը իր կարծիք, ազատ կարծիք արտահայտելու իրավունքը իրացնելու պատճառով հայտնվել է քրեական հետապնդման, դարձել է քրեական հետապնդման զոհ, բազմիցս ներկայացել է քննչական կոմիտե, նրա նկատմամբ ընտրված էր բացակայելու արգելք խափանման միջոցը, ընտրված խափանման միջոցի պատճառով վերջինս չի կարողացել մասնակցել Ռուսաստանի Դաշնությունում իր հարազատի հուղարկավորությանը, հետագայում նաև հարսանյաց գործողություններին, հարսանյաց արարողությանը, իր բարեկամները գտնվում են Ռուսաստանի Դաշնությունում, զրկվել է այնտեղ այցելելու հնարավորությունից, զրկվել է նաև անկախ այս տարիքից աշխատելու հնարավորությունից կրկին արտերկրում, այսինքն կիրառված խափանման միջոցի, հետագայում դատական նիստերին ներկայանալու, անընդհատ իր հասցեին հնչեցված այս մեղադրանքի ակնկալող պատժով, վերջինս կրել է բարոյական վնաս և շատ նորմալ է, որ այդ հայտարարությունը կատարվում է։ Ուժի մեջ մտնելուց հետո պետք է բարոյական և նյութական վնասի հայց ներկայացվի, ճիշտ եմ հասկանում, հայց չէ պետք է ներկայացվի, թե մինչև ուժի մեջ մտնելը կարող եք ներկայացնել։ Ոչ, ոչ, ոչ։ Այսինքն, երբ որ այս վճիռը ուժի մեջ մտնի, կարող եք քաղաքացիական դատարան ներկայացնել վնաս հատուցելու ինստիտուտը քաղաքացիական օրենսգրքով կարգավորող հարց է, վնաս հատուցելու հայց կարող ես ներկայացնել, սակայն վնասի առկայությունը, առհասարակ վնասի առկայությունը արտահայտված թե նյութական և թե այլ տեսքով կարող է ապացուցվել բացառապես դատարանի, այս պարագայում բացառապես դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռը։ Խոսքը վերաբերում է պետության կողմից պատճառված վնասին, այլ ոչ մասնավոր անձի կամ թեկուզ կոնկրետ պաշտոնատար անձի կողմից պատճառված վնասին։ Պարոն Երեսյան, այս գործով միակ վկան թիկնապահն էր Փաշինյանի։ Այո։ Միակ ոչ, միակ վկան թիկնապահը չէր, վկայի կարգավիճակով է հանդես եկել նաև Ալբերտ Առստամյանի թոռնիկը, աղջիկ թոռնիկը, թոռնուհին, ով որ սկզբում քննչական կոմիտեում հարցաքննվել է, հասկանալի պատճառներով քննչական կոմիտեում տվել է ցուցմունք, երևի ազդեցության ներքո, բայց այնուամենայնիվ դատարանում վերջինս հրաժարվել է ցուցմունք տալուց, պնդելով, որ հանդիսանում է մեղադրյալի թոռնուհին եւ չի ցանկանում նրա դեմ ցուցմունք տալ։ Ինչ վերաբերում է Փաշինյանի թիկնապահի տված ցուցմունքներին, ապա դրանք, ես կրկնում եմ, ես բազմիցս արտահայտել եմ այս դիրքորոշումը, որ պաշտպանության կողմը անգամ մեծ ցանկության պարագայում չէր կարող նման արդարացնող բնույթի ապացույց ներկայացնել դատարանին, որովհետև վերջինս նշել է, որ իրենց ծառայողական գործունեությունը անգամ չի խաթարվել, նրանք իրենց բնականոն աշխատանքը կատարել են, իրենց ծառայողական գործողությունները կատարել են եւ անցել իրենց գործին։ Եթե անգամ չի էլ դիպել խնդիրը։ Նրանք երկմտության մեջ է մտել, մի տեսանկյունից նրանք պետք է նշեին, որ խնձորի պատճառ, եթե նշեին, որ խնձորի պատճառով օրինակ որևէ գործողություն են կատարել, օրինակ ծառայողական մեր գործողությունը, ինչպես Ալբերտ Առստամյանն է նշում, պարկեցրել ենք Նիկոլ Փաշինյանի եւ այլն եւ այլն, ապա դա կարժանանա հանրային ծաղրի այդ գործողությունները։ Մյուս կողմից նրանք ստիպված էին ասել, որ իրենց ծառայողական գործունեությունը չի խաթարվել եւ դրանց վրա ուշադրություն չեն դարձրել, ինչն էլ վերջում դատարանում հանգեցրել է արդարացման վերջին կայացնելուն։ Շնորհակալություն։